Արտուրը տարի 8 ամսվա ծառայող ա եղել։ Նախնական 6 ամիս ծառայել է այստեղ Արմավիրի մարզի տանկի չաստում, այնտեղ սովորել ա տանկ վարել։ Նրանց հետո տեղափոխվել են Կուբատլու, մնացած ժամանակը այնտեղ ա ծառայել, որպես տանկիստ մեխանիկ վարորդ։ Պատերազմը սկսել է սեպտեմբերի 27-ին, հենց իրա ծննդյան օրը։ Առավոտյան ժամը կլներ 9-ից 10-ի կոմերը։ Շնորհավորեցի, մամ ջան, նշել ենք ու միանգամից անջատեց հեռախոսը։ Զգացի, որ ինչ-որ մի բան են չի, ինքը չէր ասել, որ ինչ-որ պատերազմական վիճակ կա, մենք արդեն էլ իմ տեղում չեմ, այլ Ջաբրայիլում եմ։ Անցավ մի ժամի չափ, հետո նորից զանգեց, վերցրեցի, Արտուր, ի՞նչ կա, ի՞նչ ա պատահել, հեչ, մամ, ուղղակի մի փոքր խառնենք։ Արտուր, բան ա եղել, չէ, մամ, բան, մի փոքր ուշ էլի կզանգեմ։ Ու այդ պահին ինքը հեռախոս առանց անջատել դրել էր գրպանը։ Ու ես այնտեղից լսում եմ, որ ինքը կոկորդով մեկ գոռ, մինչև առաջի տանկի շարքը չշարժվի, երկրորդը չշարժվի։ Ես հասկացա, որ լայնամասշտաբ պատերազմ սկսել։ Երբ հարմար էր լինում, այն որ մի վայրկյան հարմար ժամանակ էր ունենում, աշխատում էր տուն խոսար։ Վերջի անգամ իրա վերջի օրը, հոկտեմբերի 14-ի օրը ինքը բոլորի հետ խոսացել էր, բոլորի հետ։ Ես ինչքան հարազատ բարեկամ, ընկեր, ծանոթ ունեմ, իրան այդ օրը ինքը զանգել էր։ Ու իրա հայրիկն ու հորեղբայրն էլ այդ պահին գտնվում էին Հադրութի տարածաշրջանում, երկուսով մեկնել էին պատերազմ կամավոր հենց սեպտեմբերի 28-ին։ Իրանք արդեն պատերազմի դաշտում էին։ Այնտեղ հորեղբոր հետ կապ հաստատել էր, կարողացել էր զրուցել, բայց հայրիկի հետ մինչև վերջ էլ չկարեցավ կապնվեր։ Ինքը իմ միջոցով էր հորը բան փոխանցում, հայրը իմ միջոցով իրան, որովհետև չգիտես խի, իրանք չէին կարող իրար հետ կապ հաստատեին, բայց հորեղբոր հետ կապի մեջ էր լինում, տեղյակ էր լինում, ուր են գնում, խոսքի ինչ վիճակ ա իրանց մոտ։ Ամեն անգամ զանգահարելուց առաջի հարցը որ լինում էր, մամ, այդտեղ ինչ են խոսում, արդյոք հույս կա դադարեցնելու ու ինչքան կտևի, տեղյակ եք արդյոք, հեռուստացույցն ինչ ա ասում, ինչ լուրեր են պտտվում։ Ասում էի, չէ, մամ, լավ ա լինելու, մի մտածեք, մի նեղվեք, սենց պատերազմներ են անցել, այն որ մենք պիտի իրան հուսադրեիք, ինքն էր մեզի հույս տալի։ 15-ի առավոտից էլ լուր չեմ ունեցել։ Եղել է անհանգստություն հենց հաջորդ իսկ օրվանից։ Այն որ մտածում էինք, կարող ա իրանց այն որ հեռախոսները նորմալ վիճակում չի, դե բնականաբար պարզ էր, այն որ մտածում էինք, կարող ա չունեն, հարմար չի, այն որ իրանց տեղը չգտնեն, ինչ կարա, այն որ բռնվում ես փրփուրներից, որպեսզի վատը չմտածես, այլ դեպի լավը մտածես, ինքը կարա ողջ լինի, բայց թաքնված լինի, կարա ամեն բան, բացի զոհվելուց։ Մենք իրան ման էինք գալիս անհայտների մեջ, որովհետև տվյալ պահին չունեինք ոչ մի հաստատող փաստաթուղթ կամ ինչ-որ հաստատող հանգամանք, որ ինքը զոհվել է։ Ուղղակի չկար։ Ու վերջ։ Հետո որ սկսեցին արդեն մահացածների ԴՆԿ-ներով պարզել, որ խոսքի կարող է զոհվածների մեջ լինի, արդեն սկսեցին համ անհայտների մեջ, համ գերիների մեջ, համ զոհվածների մեջ փնտրել։ Այն որ արդեն հաստատ, որ համոզված էին զոհվել ա ու ինձ ոչ մեկ տեղյակ չէր պահում այդ մասին։ Իրա մարմինը, այն որ այստեղից այնտեղ տեղափոխելով, մեզ հասավ Կիրովական քաղաքից։ Մենք ծանոթ բարեկամ ունենք, ես իրան շատ այն որ գոհ ու շնորհակալ եմ, չեմ ուզում անունը բարձրաձայնեմ, Ինքը գիտի, որ ես որպես զոհվածի ծնող բացարձակ տնից դուրս չեմ եկել, չեմ մասնակցել ոչ մի ցույցերի, ոչ մի միտինգների, ոչ մի նմանատիպ բաների, որովհետև ունեցել ենք մի այդպիսի անձնավորություն, որ ինքը իմ փոխարեն, մեր փոխարեն, այսպես կասեմ, ամեն ինչ արել է։ Որովհետև ասում էր, դուք այդ քո սրտի հետ մեկտեղ, ձեր սրտի հետ մեկտեղ մնում էր այդ ամեն ինչին մասնակցեիք։ Ինքը խնդրել էր, բացել էին, ասել էր, որպեսզի համոզվենք մեր երեխեն ենք մենք հուղարկավորում, թե չտանենք ուրիշի երեխուն։ Բացել էր, տվել, իրա վրայից հանել էր իրա բոլոր իրերը։ Ինքը վզնոց ուներ, հեռախոս ուներ, անգամ իր ընկերոջ հեռախոսն ու վայնի բիլետներ իրա գրպանը եղել։ Մենք հետո հասցեատերերին ենք հասցրել դրանք, իրանց իրերը։ Այդպես հաստատ համոզվելուց, որ արդեն ինքն է, նոր բերել են տուն իրան։ Բացի որ ԴՆԹ-ն համապատասխանել էր։ Մարմինը գտել են, մեզ հանձնել են մարտի 5-ին։ Մենք իրան հուղարկավորել ենք մարտի 7-ին։ Այսինքն 5 ամիս ավել անց։ 20 գարուն, 20 տարի։ Այդ իրանց թվի երեխեքից շատ քիչ են մնացել։ Շատ քիչ։ Դպրոցական տարիքից սիրում էր նկարել։ Նկարչության հետ սեր ուներ։ Ու կնկարեր դիմանկարներ, խաչեր, մուլթերոսներ, որ մի քանի անգամ պատահել է, ասել եմ, մարդ, արի գնա այդ գծով, սովորի, ավելի զարգացրա։ Մա, սպասի, բանակ եթամ գամ, հետո կերևա, որովհետև ծառայություն ա, չգիտես ինչ կպատահի, չգիտես ինչ կլինի։ Ինքը այն փոքրուց եղել է հայրենասեր։ Փոքր ժամանակվանից, որ ասում էի, աղբերդ ծառայի, դու չես ծառայելու, ասում էր, մամ, այդ ծառայել չի, այդ պարտքը, որ պետք է տանք հայրենիքին։ Ու որ խոսքի ասում էինք, արդ որ դեպք պատահի, ինչ կանես, ասում էր, կմնամ ու կկռվեմ մինչև վերջի շունչ։ Փախուստի չեմ դիմի երբեք, որովհետև այդ դավաճանություն է, իսկ ես իմ հայրենիքը չեմ դավաճանի։ Ինքը եղել է համեստ, կշռադատված, խելացի, մի փոքր կենսուրախ, շատ հանգիստ բնավորություն ուներ, ահա որ հանգիստ։ Մտածում էիր, ասում էր, ինքը մեծ ոնց որ լինի տարիքով, այլ ոչ թե փոքր։ Իրա հետ կարա իր ամեն թեմայից ու ամեն ինչից խոսեիր, պատրաստ էր լսել ու պատասխանել։ Պահանջկոտ չի եղել։ Շատ իրա բնավորությամբ, իրա բնույթով շատ հասարակ, սովորական, չգիտեմ էլ ոնց կարելի է իրան նկարագրել։ Իմ համար անթերի մարդ, անթերի էակ, որ մինչև այսօր էլ կա ու քանի շնչում եմ կմնա։ Ասում էր, կմնամ Հայաստանում, աշխատողի համար էստեղ էլ գործ կա, էստեղ էլ ապրելու հնարավորություն կա։ Որ աշխատանքից կգար, իրանք փոքրուց աշխատել են, երկու աղբեր, այն երեխեք են եղել, որ իրանց տարիքի ման են եկել, ամեն ինչից փորձել են իրանցը զուրկ չպահել, իրանք այդ տարիքից երկու աղբեր աշխատել են, որ ինչ-որ մի բանի հասնեն։ Ինքը սիրում է հողի հետ, հողագործությունը, սենց ծառ, ծաղկունքի հետ զբաղվել սեր ուներ։ Ասում էր, որ մի ժամ մտնում ես այդ այգու մեջ, հանգստանում ես։ Ասում էի, այ բալ, նոր ես եկել գործից, նորից գործ։ Մամ, ասում էր, նստի, դու մենակ նստի, ես զբաղվում եմ, դու էլ նայի։ Ու չէր, որ ասում էի քաղաք, ասում էր, մամ, քաղաքը կապրեմ, բայց գյուղն էլ կուզեմ տուն ունենամ, որովհետև գյուղի հանգստությունը ուրիշ է։ Քաղաքի ապրելն է հանգիստ, ասենք, որպես այն, որ ինչ ժամի էլ, ինչի էլ լինի, կարաս դուրս գաս, զբոսնես, վայելես կյանքը, բայց գյուղի հանգստությունը ոչ մի բանի հետ չեմ փոխի։ Իրա ամեն մի ասած բառը ոնց որ յուրովի հնչեր ու չկրկնվող լիներ։ այդպիսի բան չկա, արտահայտություն չկա, բայց հավատային ամեն մի բառը, ամեն մի իր այն արածները, այն իրա թեկուզ մի փոքր հատված ինչ որ մի պահի տակ արել է, այդ սաղ ամեն օր ու ամեն ժամ անընդհատ իմ հետ է։ Մինչև բանակ գնալը մա։ Բանը ծառայություն անցնելուց հետո արդեն զանգելու ընթացքում մերս ասում էի, բալ, բանա փոխվե։ Ասում էր, մամ, հասնում ես բանակ, նոր մերս բառի գաղափար հասկանում ես։ Հիմա դուրը չի գալում, ասում էի, չէ, ուղղակի տունը մա էիր ասում, հասել ես այդտեղ մերս։ Ասում էի, չէ, ինձ ավելի լավ եմ զգում։ Դե ուրեմն մերս։ Մինչև բանակից գամ ու բանակից հետո էլ կմնաս մերս։ Կարոտում եմ։ Անընդհատ, ամեն օր ու ամեն ժամ։ Բայց նաև գիտեմ, որ ինքը ներկա է, քանի ես շնչում եմ, ինքը կա։ Գերեզմանոց եմ գնում հաճախակի, անկյունի հետ եմ խոսում եմ, որ ուզում եմ ինչ-որ մի բան պատմեմ, այն որ մի հատ լավ լուր, ասենք ինչ-որ իրադարձություն ալնում, ես առաջինը, եթե տանն էլ այդ պահին չլինեմ, առաջինը մտովի իրա հետ եմ կիսվում։ Գիտես, Արտո, էս ինչ բանն ա եղել։ Ու ես Արթուր, բայց ես իրան միշտ ասել եմ Արտ։ Ասենք, ասում եմ, Արտ, գիտես, էս ինչ նորություն ա եղել, էս ինչ լավ լուրն ա եղել, էս ինչ բանի համար կարաս ուրախանաս մեր հետ, բալ։ Տես, էս ինչ բանին ենք հասել։ Երազանքները բազում են, շատ-շատ էին։ Ասում էր, բանակից գամ, մամ, աղբորս, հորս թեև թիկունք կլինենք, ամեն ինչ կանենք։ Այն որ եղել ա մի պահ չենք ունեցել, կունենանք ամեն ինչ։